ցուրտ 1 տարի է արդեն հաճախում եմ այստեղ լիարժեքյան կենտրոն, սովորել եմ համակարգչային հմտություններ, նաև սպիտակ ձեռնափայտի օգնությամբ սովորել եմ ինքնուրույն տեղաշարժվել։ Մարգարիտան տեսողական խնդիրներ ունեցող 18-ը-առուներից մեկն է, որ սոցիալ-հոգեբանական աջակցություն է ստանում լիարժեքյան կենտրոնում։ Հասարակական կազմակերպությունն արդեն 3-րդ տարին է, ինչ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը իրականացնում է ծրագիրը։ Մենք ունենք շահառուներ, ովքեր արդեն 3 տարի է այցելում են մեզ մոտ, ստանում են ծառայություններ, ունենք նաև շրջանավարտներ, ովքեր հաջողությամբ ավարտել են ծառայություն ստանալը և այսօր իրենք են արդեն աշխատում մեզ մոտ։ Նմանատիպ ծառայություններ է մատուցում նաև Արմավիրի զարգացման կենտրոնը։ Նպատակն է տեսողության խնդիրներով անձանց անկախությանը և ինքնուրույնությանը նպաստելը, նրանց սոցիալական ներառումը հասարակությանը։ Գործընկեր կազմակերպությունները ինչ ծառայությունները մատուցում են պետական բյուջեից ֆինանսավորման արդյունքում, և կազմակերպությունները իհարկե ընտրվել են դրամաշնորհային մրցույթների արդյունքում, և 2022 թվականի համար նախատեսվել է և ֆինանսավորվում է շուրջ 11 միլիոն դրամի չափով 30 շահառուներին ծառայություն մատուցելու նպատակով։ Ծրագրին կարող են դիմել Երևանում և մարզերում բնակվող տեսողական խնդիր ունեցող բոլոր անձինք, ծառայությունը մատուցվում է անվճար։ Լուսինե Գրիգորյան, Հովհաննես Քյոսեան, Լուրեր։